Լայնակ իսներ հաջորդում ինչ որ գիտեք ծաղկվերն ացանք նաև արձանք նավորապես արտակի արձախի արտակին գործերի նախարությունը ոչով անպես եկավ հայտարություն ընդունվեց և այսօր մեր երբի արտակին գործերի նախարար Մասիս Մայլյանը կներկայացնի այդ հայտարարությունից մանրամասներ նաև խոսի դրդապատճառների մասին։ Ընտրեմ պարոն Մարգյան։ Բարի երեկո, սիրելի լրագրողներ, վաղը առավոտյան լրանում է մեկ շաբաթը, ինչ Ադրբեջանը, Թուրքիան և մերձավոր արևելքից ահաբեկչական խմբավորումները ագրեսիա են սկսել Արցախի Հանրապետության դեմ։ Այս ընթացքում Ադրբեջանը, Թուրքիան և իրենց սատարող ահաբեկիչները խախտումներ են կատարել միջազգային հումանիտար իրավունքների Ժնևյան կոնվենցիաների թիրախավորելով Արցախի խաղաղ բնակչությունը, քաղաքները և գյուղերը, և որի հետևանքով մենք ունեցել ենք զոհեր և վիրավորներ քաղաքացիական բնակչության շրջանում։ Գիտեք, որ միջազգային հանրությունը և տարբեր միջազգային հանրության ներկայացնող տարբեր կառույցներ, այդում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամները, ԵԱԿ-ը, Մինսկի խմբի համանախագահությունը, այդ համանախագահող երկրների ղեկավարները հանդես են եկել հայտարարությամբ և կոչ են արել Թուրքիային և կոչ են արել Ադրբեջան, ընդհանրապես կոչ է հնչել, որ դադարեցվի ռազմական գործողությունները և սկսվեն խաղաղ բանակցություններ։ Քանի որ այդ կոչերը մնացել են անպատասխան և փաստորեն միջազգային հանրությունը ունի մի կարծիք, իսկ վտարյալ երկու պետություններ, Ադրբեջանը և Թուրքիան ունեն ուրիշ կարծիք և իրենք լկտիաբար մերժում են միջազգային հանրության կարծիքը, լկտիաբար մերժում են Ռուսաստանի, Ֆրանսիայի և Ամերիկայի Միացյալ Նահանգների կոչը կանգնեցնել պատերազմը, մենք համարել ենք ճիշտ, որ այսօր կոչով հանդես գանք, կոչանենք միջազգային հանրությանը, ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը, մենք համոզված ենք, որ այդ քայլը կարող է ծառայել որպես լծակ, որպես մեխանիզմ տարածաշրջանում խաղաղություն հաստատելու համար։ Ցավոք սրտի ստեղծված է այդ երյակ դաշինքը, որի մեջ մտնում է Ադրբեջանը, Թուրքիան և ահաբեկիչները, և այդ երյակ դաշինքը վտանգ է ներկայացնում ոչ միայն ժողովրդի, նաև շրջանի բոլոր երկրների համար։ Այսքանը մեր հայտարարության մասին, եթե հարցեր կա։